Ուրեմն տեսեք, ահագին ժամանակ է, որ անընդհատ նամակներ ենք ստանում, մենակ ես չէ, վստահ եմ, որ մեծամասնությունն այդ նամակները ստանում, որ USA Armenia-ով հերարցակվում է մի հեռուստաֆիլմ, որը պրոպագանդում է մեր ժողովրդին, ոչ միայն պրոպագանդում է, այլև ոչ մի այդ ֆիլմի մեջ ոչ մի, ասենք, սովորացնող կամ ինչ-որ մի հատ հետաքրքիր փաստեր կամ չգիտեմ ինչ որ բան չկա այդ ֆիլմի մեջ։ Ուրեմն ժողովուրդ, ես շատ անգամներ լսեցի այս կինոյի մասին, ես իհարկե չէի ուզում իրանց այդ հաճույքը պարգևեի, որ ես դնեի, դիտեի, դրանից իրանց մոտ գումարներ ավելանար եւ այլն եւ այլն, բայց այսօր ես ինքս ինձ համոզելով փորձեցի երկու դրվակ ընդամենը նայեմ։ Ուրեմն տեսեք, սա հատկապես վերաբերվում է Գոռ Վարդանյանի հետևորդներին ու հատկապես այն մարդկանց, ովքեր որ Գոռ Վարդանյանին սենց դնում են գլխներին ու ման են տալիս։ Ուրեմն առաջին սերիայում, ովքեր որ դիտել են այդ իմ այս հիմիկվա ասացները կհաստատեն, առաջին սերիայում ոչ միայն սրբապղծության գագաթնակետներ, նաև չեմ կարողանում այս մտքերս շատ անգամներ գրել, որ չբլոկեն, բայց հիմա, քանի որ եթերով եմ, կասեմ, ոչ միայն սրբապղծությունը, այլ նաև այնտեղ ինձ թվում է ցանկացած իրեն հարգող դերասան կամ ցանկացած իրեն հարգող մարդ այդ ֆիլմում երբևիցե չէր նկարահանվի։ Հիմա ես մոտավոր կբացատրեմ ֆիլմը ինչի մասին է, չնայած որ ընդամենը երկու սերիա եմ նայել ու դրանից ավել ինձ թույլ չեմ տա նայեմ։ Ուրեմն առաջի սերիայում մեր բոլորիս հայտնի այդ, մի հատ հիշում եք, ֆիլմ կարելի Գոռ Վարդանյանն էր նկարահանել, ինչքան հիշում եմ, Վրիժառու, հա, եթե չեմ սխալվում, դրա մեջի սոսն է, այն որ պարտադիր միշտ լափարոշ բերանով։ Ուրեմն առաջի սերիայում ինչը ինձ ահավոր շատ զայրացրեց, նախ առաջինը, որ ֆիլմի մեջ ներգրավել են քաղաքականությունը ընդդիմադիրների կողմից, երևի թե, կամ չգիտեմ, թուրքերի կողմից, քանի որ այդ կինոյի մեծամասնությունը ոնց լսում ես, թուրքական լեզու, բիզիմ դիր, քես իմ ինչ, այսինքն սա պրոպագանդա է հայ ազգի նկատմամբ։ Ուրեմն այդ առաջի սերիայում սոսը խաչված Հիսուսի խաչի նկարը ոնց է, նույն ձև սոսն է, ու այնտեղ որ գալիս են ու ասում է դուք պետքա խոնարհվեք իմ առաջ, ինչ պակաս Քրիստոս եմ, որ ինչ պակաս Քրիստոսի տանջանքներ եմ տեսել, որ ու այդ ամեն ինչը նկարահանվում է, այդ որ ասում է պետքա գաք իմ ոտքերի տակ, բան անեք, խոնարհվեք, ուրեմն լղտիության գագաթնակետն է, ասում եմ ժողովուրդ, մենք այն աստիճանի ենք հասել, որ դերասանը, սցենարիստը, ռեժիսորը չի հասկանում ինչի մասին այնքան առհասարակ ֆիլմ նկարահանում ու ինչ է այս երիտասարդության մեջ ինքը սերմանում, այս 14, 15, 16 տարեկան երեխեքի մեջ ինքը ինչ է սերմանում, ես չեմ հասկանում, ինչ է ինքը ուզում ասի, կամ դու ով դարար, թեկուզ դա լինի ֆիլմ, թեկուզ լինի իրականություն, թեկուզ լինի, չգիտեմ, ես իմ ծիծաղի ժանր կամ չգիտեմ ինչ, դու ով դարար, այ պիղծ, որ դու քեզ համարես դնես Քրիստոսի տեղ, հետ էլ հերիք չի նկարահանեք, ու ընդ որում մենք քրիստոնյա հայերս, մենք քրիստոնյա ազգ, մենք քրիստոնյա ազգ, մենք այսինքն ամբողջ աշխարհին ցույց ենք տալիս, որ մենք առաջինը ընդունել ենք քրիստոնեություն, բայց կակոյնի բուց գորի պղծված սերմանցք, բանը սոս, կարա մի հատ իր նկարը սարքել տա, ինչ հա գորի սցենարնա կամ գորի բաննա, այդ չգիտեմ մտահաղացումնա, որ ինքը կարա նման ձև հրճվի Քրիստոսի վրա, ես դա համարում եմ հրճվանք։
Անցնեմ առաջ։ Այդ առաջի սերիայում ուրեմն գորի հաստատումով նենց ստացվեց, որ լսում ես ու բանը, յանիմ ինքը ոստիկանության աշխատող է, ինչա չեմ իմանում։ Ուն ինքը իր այդ փաստերն ու այդ ամեն ինչը իբր թե իբրև թե ապացուցեց, որ ինքը Սեր Սարգսյանն ու Նիկոլ Փաշինյանը մի գաղափարի շուրջ են, մի գաղափարի շուրջ կարան լինեն, ու ասենց բազում, ասենք արտահայտություններ ու բազում խոսքեր, որ իրականությանը առհասարակ չի համապատասխանում, բայց սրանք պրոպագանդում են մեր ուղեղները, մեր մտածելակերպը։ Ես նորից եմ ասում, այդ ֆիլմի մեջ նախ մեծամասնությունը թուրքերեն լեզու է, որը որ 9-րդ սերիան որ դնեք, այսօր ինձ շատ լավ հուշեցին։ Ես առաջի սերիան եմ նայել, մեկ էլ 9-րդը, որ այդ 9-րդ սերիայում ուրեմն հենց այդ նույն սոսը գնում է խոնարհվում է թուրքի ոտերի առաջ, Ալլահը մեր աստվածն է, Ալլահը եսի մինչ, ու սենց խոսում է բիզիմդիր, միզիմդիր, սենց այս կարգի բաներ, ու ես ապշացեմ, նորից եմ ասում, ապշացեմ այս ամեն ինչի վերաբերյալ։ Ուրեմն կամ մենք բոլորս համախմբված նենց ենք անում, որ այդ ֆիլմը առհասարակ չնկարահանվի, որովհետև այդ ֆիլմից մեզանից յուրաքանչյուրը, ով էլ որ թեկուզ լսի կողքից կամ նայի կամ մեր երեխեքը, քանի որ ընդեղ կան լավ դերասաններ, որ ասենք մի խորացի շուտով դրան ժամանակը կգա, ես գիտեմ որ գալու է, բայց քանի որ այդեղ կան դերասաններ, ովքեր որ ասենք ժողովրդի մի մասի կողմից սիրված են եղել, կարողա դրանց խաթրնային կամ այն մյուսի խաթրնային, ու սենց որ նայում ես, դու մի բան ես հասկանում, որ ասենք մի հատ Գոռ Վարդանյան կարողանում է ամբողջ ազգին ծաղրանքի ենթարկել, Քրիստոսի նկարը վերագրել սոսին, սոսի նկարը վերագրել Քրիստոսին, կամ չգիտեմ, սենց իրա ֆանտազիան որտեղներն է հասնում, ուրեմն դու այս սրբապիղծ, այ գորչելած, դու ով դարար, որ դու այս հայկական, այս մեր մշակույթը հայկական, այս մեր արտիստներին ներգրավես քո տականք ֆիլմերի մեջ, դու հասկանում ես ինչ ես անում։ Ես ասում եմ ժողովուրդ, համախմբում ենք, ուզում է USA Armenia լինի, ուզում է, ուրեմն նայեք ինչ է կատարվում, այս Armenia TV-ին, այս USA Armenia-ն, այս Shant TV-ին, ուրեմն իսկական տաղանդավոր դերասաններին ինչա թե ժողողություն են դնում, որ գիտես վարչապետի աջակիցը ուրեմն պիտի չնկարահանվի, դրա այդ իսկական դերասաններին հանում են ու բերում են, մցնում են այս սերմանցքներին, այս տականքներին, ովքեր որ կարողանում են հայկական մշակույթը հիմքից ջնջեն ու խայտառակեն ու պղծեն, որը որ որոնցից որ մեկն էլ հենց այդ նույն սոսն է, հենց այդ նույն գորն է։ Ես առաջարկում եմ բոլորս համախմբված, նախ նայեք ժողովուրդի, որ մտնում ենք այդ YouTube-ի լինքով, հա, հերիքա որ մի անգամ մտնես, նայես դրանցից իրանք գումարներ են աշխատում, ուրեմն առհասարակ չենք նայում այդ ֆիլմը, որովհետև նայեք, ուրեմն այդ ֆիլմի մեջ նաև այնտեղ անունները փոխած, մեր Քրիստինե Հալաջյանի մասին է, այն մյուսի մասին է, բլոգերներ, ովքեր որ պատերազմի ժամանակ իսկապես ներդրում են ունեցել Հայաստանի համար։ Մենք բոլորս գիտենք Քրիստինե Հալաջյանը ինչ ա արել, մենք բոլորս գիտենք այն մյուսը ինչ ա արել, այն մեկը ինչ ա արել, ինչ գործունեություն են արել, ու այդ մարդը այսօր այդ իրա ֆիլմում ճիշտ է անունները փոխել, բայց 9-րդ սերիայում այնտեղ ակնհայտ երևում է, որ դա օրինակ կոնկրետ վերաբերվում է Քրիստինեին Հալաջան, այն մյուսը վերաբերվում է այն մյուս բլոգերին, ու այդպես շարունակ, ու այս մարդը այս ամեն ինչով ուզում է մի հատ մի բան մտցնի այս ժողովրդի մեջ, ինչը որ ես չեմ կարա հասկանամ, ու համոզված եմ, որ ձեզանից մեծամասնությունը դա չի կարող հասկանա ու չի կարող ընկալի։ Սա ուզում է մտցնի, որ ժողովուրդը սկսի մեկը մյուսի հանդեպ չարախոսի, վատաբանի, կամ ինչ-որ, կամ զենքը վերցնում ես, խփում ես, դու ես երիտասարդության մեջ ինչ ես ուզում սովորացնես, որ այտենց, հա, ով որ մի բան ասի, իրար չհասկանաք, զենքը վերցրա, խփի,
Սո, էտա, կամ ուրիշ տարբերակ չկա խոսալու, էնդ գյուրլի մի անգամից ճակատից, ճիշտ է, սխալ է, մի հատ առանց պարզաբանումի կամ ինչ-որ բանի վերցրու ճակատից խփի, սո, էտա, քո սցենարներն ու քո նկարահանած ֆիլմերը, դու դրանք ես կարողանում, այսքան տարի դու մենակ էտ ես կարողացել, մի հատ էլ այդ վրիժառույա ինչ այդ ֆիլմիդ մեջ էիր տենց մի հատ սրբապղծություն բան արել, սովորացել ժողովրդին ու միջալոց ասեմ հենց այդ ֆիլմից հետո էլ մեծամասնությունը դառան այտենց հաբրգացներ։ Ժողովուրդ, մենք ես մշակույթը չենք ունեցել, մենք ես արվեստը չենք ունեցել, մենք ես դերասանները չենք ունեցել, մենք ես, չգիտեմ, երգիչ երգչուհիները չենք ունեցել, մենք ես ասպարեզը հաստատ չենք ունեցել, ամբողջ աշխարհն է հիացել մեր թե արվեստով, թե մշակույթով, թե դերասաններով, թե երգիչներով, թե այդ, օրինակ, ինչքան լավ բաներ կար, այդ հաղորդումներ կար, որ իսկականից մեր այս հայկական այս երաժշտությունն ու այս Սայատնովան, այդ Գուսան, այդ ամեն ինչը ճիշտ կարողանում էին մատուցել, ինչքան լավ էր, ով կարար հելներ իրանց ինչ-որ մի բան ասել, բայց սրանք իրոքից եմ ասում, ուզում են սերմանեն, որ գիտես ինչ կա, հա Քրիստոսին հավատացել ես, քրիստոնյություն ընդունել ես, ջան, քո ցավն էլ տալն եմ, այսօր Քրիստոսն է, վաղը սոսն է, օրինակի պես, այսօր Քրիստոսի ոտերի տակ ես խոնարվել, վաղը սոսի ոտերի տակ կխոնարվես, գորի նկարահանած կինոն եմ ասում, ասում եմ դրեք առաջի սերիան մի հատված նայեք ու կտեսնեք այդ ֆիլմի մեջ ինչա կատարում, Աննա Ազարյանը հարցնում է վերնագիրը ինչա, կոռուպցիա հատուցում, գրածա հատուցում կողքը կոռուպցիա, ու այնտեղ ինքը մարդը փաստացի ապացուցումը, որ յանիմ նայեք կադրերը, որ վարչապետը հելավ, ընդեղից Սերժն է դուրս գալիս, ընդեղից են մեկն է դուրս գալիս, ուրեմն իրանք 100% իրար հետ են, միտքը այդ է, որ իրանք իրար հետ են գործում, ես զարմանում եմ, այդ ինքը քնի մեջ ա տեսել, որ երազում ա տեսել, կամ այդ դավաճանություններից այդ ֆիլմի մեջ, որ խոսում ա, այդ դավաճանությունները կարող ա հենց իրա պապաները չեն կազմակերպել, այդ դավաճանությունները կարող ա հենց իրա շեֆերը չեն արել, այդ ում համար, որ ինքը հենց հիմա որ ա տալիս, հենց այդ նույն մարդիկ, այդ նույն դավաճանություններն ու ամեն ինչը կազմակերպողներն են եղել, ու այդ մարդ այսօր ֆիլմ ա նկարահանում, ես ուզում եմ հասկանամ մեր մշակույթի նախարարը, մեր այդ արվեստի, այդ ովոր որ զբաղվում այդ հարցերով, լավ դուք քնած եք, ի՞նչ եք մտածում, դուք չեք տեսնում, որ այս երեխեքի մեջ ինչ են դաստիարակում, ինչ չգիտեմ ինչ մտածելակերպ են մտցնում ես երեխեքի մեջ, դուք չեք տեսնում այդ ամեն ինչը, արգելեք առ հասարակ այդ ֆիլմը հելնի, որևից է կանալով ցուցադրվի կամ YouTube-ներով, առ հասարակ այդ ֆիլմը, չգիտեմ, հեռարձակվի, արգելեք, Թաթուլ ասում ա զինվորների փողերի մասին խոսիր, ցավը տանեմ, միանշանակ չեմ էլ ուզում քննարկեմ այդ հարցը, ինձ համար ով կարա զինվորի հաց գողանա կամ զինվորի գումար վերցնի ծախսի, ես չեմ կարա բարերով ասեմ, այդ մարդուն կոնկրետ կարաս տանես հրապարակում, զինվորների ծնողների առաջ տենց դնես ու փրթիկ անեն կամ կախաղան հանեն կամ իրանց ձևերով ոնց ուզում են վարվեն այդ տվյալ անձի հետ, ես չգիտեմ այդ տվյալ անձը ով ա, ես չգիտեմ ձեզ ինչ ինֆորմացիա է հասել, ես չգիտեմ ովքեր են այդ ամեն ինչի հեղինակը, բայց ով ուզում ա լինի, անգամ եթե ես լինեմ կամ իմ ընտանիքի անդամը լինի, իմ մերը լինի, ես միանշանակ ասում եմ, որ անգամ մեզ էլ պիտի տանես հրապարակում կախես, թողես այդ զինվորի ծնողները այսենց դանակով քեզի մասերի բաժանեն, որովհետև դա չընդունված արարք է, երբ որ մարդ զինվորի համար գումար է ուղարկում ու այդ գումարը ասենք ծախսվում է կամ չգիտեմ ինչ-որ մի այլ բաների վրա է ծախսվում, միանշանակ չի քննարկվում, դա ես էլ լինեմ, ես ասում եմ, ես իմ համար էլ եմ ասում, որ նույն բանը
իմ հետ էլ պետք է արվի։ Ու կապ չունի, ով ուզում է լինի, իմ երեխան էլ լինի, նույն բանը իմ երեխու հետ էլ, ես իմ երեխուն նույն բանը կանեմ, եթե իմանամ, որ ինքը տենց քայլը արել։ Բայց այդ ամեն ինչի համար, եթե մենք ունենք ապացույցներ կամ ունենք ինչ-որ մի հատ հանգամանքներ, թող ապացուցեն։ Թող ապացուցեն ու կամ դուք ապացուցեք կամ մնացածը թող ապացուցեն, մենք բոլորս, ես կարծում եմ բոլորը համակարծիք կլինեն իմ հետ, որ մենք բոլորս էլ պատրաստ ենք պատժելու ամենախստագույն ձևերով ու ոչ մեկ այդ պատժից հաստատ չի խուսափի։ Ամենաբադ ձևերով ինքը այն օքսին հիշում եք, այն օքսիեր ինչեր են, որ հիմա ձերբակալել են։ Նույնը իրան էր վերաբերվում, ինքը գողացավ ու ինքը դրա համար պատժվեց, ճիշտ այդ իր համար այն, որ լավագույն պատիժներ, եթե ինձ թողեին, ես այլ ձև իր հետ կվարվեի, բայց պատժվեց, ու ոնց որ կյանքում բոլոր յուրաքանչյուր մարդ իր արարքների համար պատժվելու է, որովհետև կյանքը բումերանգ է, ամեն ինչ հետ է գալիս, ինչ տալիս ես, դա էլ ստանում ես։ Ինչևից է, ժողովուրդ ջան, համախմբում ենք, պետք է գնում ենք բոլորով միասին, մշակույթի նախարարություն կլինի, որտեղ կլինի, պետք է արգելվի այդ ֆիլմը, որ հեռարձակվի, կլինի YouTube-յանով, կլինի, չգիտեմ, USA Armenia-յով, թե Armenia-յով, թե Շանթով, ինձ էտի շատ քիչ է հետաքրքրում, բայց միանշանակ, որ այդ ֆիլմը պիտի արգելվի, որ դուրս գա, էտի չի էլ քննարկվում։ Մենք մի ահամուր ուժերով պիտի հավաքվենք ու իրանց պատիժը մենակ այդ ձևով կլինի, որ արգել ենք նման տականք ֆիլմ հեռարձակվի, որ մեր երեխեքը 14-ից 15, 16, 17 կամ 18 տարեկան երեխեքը բացառապես չդիտեն այդ ֆիլմերը։ Իսկ դրա համար մեզ պետք է, որ մեր համախմբվածությունով արգելենք, որ այդ լկտիությունը, այդ մարդասպանությունը, այդ նարկամ, իրոքից այդ կինոյի մեջ սաղ է տա, սաղ դոզի տակ, սրսկված, սաղ չգիտեմ կայֆի տակ ու այդ ու ամենահետաքրքիրը ու ամենազարմանալին իմ համար այն է, որ այդ best life կլինիկան թույլ է տվել, որ իրանց մոտ նաև անցկացվեն նկարահանումներ։ Պիտի անպայման այս հարցին լուծում տանք, ժողովուրդ։ Իմ ասածը այս էր, ու թող չթվա, որ ես էլ համակարծիք եմ, ու դրա համար այս, քանի որ շատ էինք նամակներ ստանում, շատ էր այդ ֆիլմի մասին խոսացվում, այս ամեն ինչը դրա համար մտա, որ ասեմ, մենք էլ ձեր պես համակարծիք չենք, որ առհասարակ հեռարձակվի նման ոչինչին չպիտանի ֆիլմեր։ Մենք ֆիլմեր ենք ունեցել, որ մինչև այսօր նայում ես ու այդ նայելուցդ հաճույք ես ստանում։ Հին ֆիլմեր ենք ունեցել, որը որ շատ դասեր է տվել մեզ, ճիշտ է, մենք այդ թվերին չենք եղել, ծնված չենք եղել, բայց մենք նայում ենք ու նայել ենք ու այդ ֆիլմերով մենք հպարտացել ենք միշտ։ Իսկ այսօր մենք մեր այս ամեն ինչը գցում ենք ջուրը, կակոնին բուտ գորի, կամ սոսի, կամ այն մեկի, կամ այն մյուսի պատճառով, ինչի համար։ Այսքանը, ժողովուրդ ջան, լավ մնացեք ու ամենակարևորը այդ ասացներովս եկեք անենք, եկեք համախմբենք, եկեք, չգիտեմ, նամակագրություն անենք, կամ չգիտեմ, ինչ-որ մեկին դիմենք, որ կարողանանք այդ հարցով լուծենք, որպեսզի այդ ֆիլմը առհասարակ այլևս չցուցադրվի։ Լավ մնացեք, մինչ նոր հանդիպում։